Սա Ֆորտունա մարզային հեռուստաընկերությունն է և դուք գտնվում եք մարզային հեռուստաընկերության բաց սենյակում։ Բոլորիդ ասում ենք բարի առավոտ ու ասում, որ բաց սենյակի նոր եթերաշրջանը բացված է։ Այո, բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, և շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար, որ օրը սկսում եք մասնավորապես բացենյակի հետ, իսկ մենք էլ ուրախ ենք, որ նորից վերսկսվեց մեր հաղորդումը, և ուրախ ենք, որ պետք է ողջունենք լորու այսպես մարզային հեռուստաընկերությունից, ասելով ձեզ բարի լույս և մաղթելով բարի առավոտ։ Բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր գիտեն, որ ճիշտ առավոտը սկսվում է բաց սենյակում, ճիշտ ասելով նկատի ունեմ, որ բարձր տրամադրությամբ, լավատեսությամբ և իհարկե լորեցիական մոտեցումներով, իսկ դա կարծում եմ ամենալավ բաղադրիչը կարող է հանդիսանալ, որպեսզի օրը սկսենք լավ տրամադրել։ Պետք է լինեն բաց սենյակները, որպեսզի նաև լինի այսպես սրտալի, լիաթոք, այսպես բարի լույս։ Ես զգում եմ, որ լիա սրտատերմինաբանությունը քեզ մոտ ավելացել է այս կարճամանակահատվածում։ Այո, ես գնացել եմ և սովորել եմ թոքաբանականի, այսպես սրտագիտականը, թե ինչպես կարելի է բացել սիրտը և ողջունել մեր սիրելի ժողովրդին։ Պարզվում է, որ աշխարհում կան այնպիսի ժողովուրդներ, ովքեր այո, ոչ ավել, ոչ պակաս, տարբեր օրգանների ցուցադրությամբ են բարևում, և հիմա մենք ասենք, թե կոնկրետ ինչ մոտեցումներով, ինչ շարժուձևով և ինչ օրգաններով։ Թաթուլը, քանի որ շատ ոգևորված է, թե ինչպես են բարևում զատկի կղզում։ Հիմա զատկի կղզին, ինձ թվում է, բայց նաև մեր հեռուստադիտողին կհետաքրքրի, թե դա որտեղ է, դա ինձ թվում է, գտնվում է Աֆրիկայի այս ներքևի մասերում, հարգելի բարեկամներ, Մադագասկարից մի քիչ ներքև, և ոնց են, այո, ես չեմ եղել այնտեղ, Անահիտն է եղել անցած տարի, հարգելի բարեկամներ, նա անցեկացրել հանգստյան օրերը զատկի կղզում, և ինչպես են բարևում այնտեղ, շատ հետաքրքիր է, ես դա պետք է պարզապես ցույց տամ։ Զատկի կղզու բնակիչները, հարգելի բարեկամներ, բարևելիս ուղում են այսպես բրունսկ են անում, հետո բարձրացնում են դիմաց ձեռքերը, բարձրացնում են վերև, բացում են ափերը, որպեսզի տեսնեն, և հետո գցում են ներքև։ Կա նաև սրա արագ տարբերակը, ի այսպես նրանց ասածով, հա, թե ոնց կարելի ասել, պարզապես միացնում են իրար ձեռքերը, բարձրացնում են վերև, հետո այսպես դեմքին են հարվածում։ Սա նշանակում է բարև։ Պուշ, պուշ։ Այո, բարև։ Բարև։ Պատկերացնում եմ Վանաձորի այսպես մայթից մայթ ինչպես են բարևում այս տարբերակով։ Ուզում ես ինչ-որ մեկին բարևես, հատկապես երբ որ ղեկին ես, ինչ հետաքրքիր ձեռքը։ Պատկերացնում ես ինչքան շատ կլինեմ վթարներ։ Ես չեմ կարող ցույց տալ Քենիայում ինչպես են բարևում ի տարբերություն Թաթուլի, որովհետև Քենիայում բնակվող ակամբա ցեղի ներկայացուցիչները միմյանց ողջունելիս ի նշան խորը հարգանքի ոչ ավել ոչ պակաս թքում են միմյանց վրա հարգելի բարեկամներ երեսներին։ Նման բարևելու ձևքի արվում է նաև մասայի ցեղում, բայց ի տարբերություն վերջիններից, այստեղ ոչ թե երեսին են թքում, այլ թքում են ձեռքի մեջ, հետո ձեռքերը միմյանց են մոտեցնում։ Շատ լավ տարբերակ, շատ լավ, շատ հոյակապ։ Հա, բայց ինչ դա ինչքան կորցողություն կար, ինչ դա։ Դե վերջինն է կարևոր։ Ինչ հիշեցիք, չէ, հիմնականում այդ էր։ Իսկ միջնադարյան Եվրոպայում, հարգելի բարեկամներ, պարզվում է, որ լատիներենից այսպես Memento Mori այս արտահայտությունը նշանակում է հիշիր, որ դու մահանալու ես։ Սա շատ, այո, ասում է առավոտյան շատ լավ բարելույս է, հիշիր, որ դու մահանալու ես։ Հիշիր, որ դու մահանալու ես, բայց սա միտում ուներ, որպեսի մարդիկ ամեն անգամ հիշեն, որ նրանք մեկ անգամ են աշխարհ եկել, և պետք է այդ ունեցած մեկ վայրկյանները կամ վայրկյանները, որոնք ապրում են երկրի վրա, պետք է ապրեն ըստ արժանապատվությունից։ Հարավսլավիայի բնակավայրին ակնարկային մոտեցում են ցուցաբերում, և նրանք տեսնում են միմյանց «Здравствуйте» ասելու փոխարեն, ասում են «S300», և սա ակնարկն է այն ամենին, որ ռուսները այդպես էլ չտվեցին Սերբերին այդ հոփ համակարգերից ՆԱՏՕ-ի ռմբակոծությունները դիմակայելու համար։ Այո։ Իսկ ակնարկող ժողովուրդ դուրս եկան հարավսլավացիները։ Հայաստանում դա կլիներ մի 20-ից։ Այո։ Եվ ողջունի շատ հետաքրքիր այսպես ձև ունեն նաև ճապոնացիները, ես չէի էլ կասկածում, որ նրանք ինչ-որ ձևով պետք է լինեն յուրօրինակ, նրանք ունեն 3 տեսակի այսպես խոնարվելու աստիճաններ, դրանցից առաջինը միջինը դա 30 աստիճանն է, 15 աստիճան և մինչև ներքև հարգելի բարեկամներ, ըստ աստիճանների նրանք նաև ցուցաբերում են իրենց հարգանքը
այդ մարդուն, ում որ նրանք բարևում են։ Հա, ինչքան որ մարդը շատ այսպես չէ, ոչ թե բարձրացակ, այլ աստիճանավոր է կամ հարգանք է վարելում այսպես բնակչության մեջ, բարձր աստիճան չի կարելի միայն ասել այն մարդիկ, ովքեր իրոք բարձր աստիճան են, ունեն այսպես բարձր ինչ որ աշխատանք կառավարությունում կամ չգիտեմ չէ, բայց պարզապես հարգանք են վարում կամ պարզապես ես քեզ այնքան շատ եմ հարգում, որ ես պետք է մինչև ոտքս խորնարվեմ քո առջև, հետ քո առջև չեմ ասա, խոսքը դու շատ լավ զգա, 15-ից չեմ, լավ 30, եւ այսպես բաժանել են 3 աստիճան, 15, 30 եւ մինչև վերջ։ Ես գիտես ինչ եմ մտածում։ Չէ։ Զարմանաս ինչ չգիտեմ։ Հասարան չգիտեմ։ Արգելի հերստատողներ, ինչ լավ է, որ մենք չենք ապրում Քենիայում, Զատկի կղզում, Միջնադարյան Եվրոպայում, Հարավսլավիայում, Ճապոնիայում։ Ու ավելի լավ է, որ մենք չենք ապրում նաև Ամերիկայում, որովհետև շատ հետաքրքիր, այսինքն այնտեղ չկա ռադիկուլիտ, չգիտեմ, օստրեխոնդրոս, կլինեն։ Դե եթե ամեն օր այդպիսի գործողություններն անում, ինձ թվում է նրանց մոտ մարմինը շատ այսպես ճկուն են, նրանք այդպիսի խնդիրներ չունեն։ Ամերիկայում կա այսպիսի մի հետաքրքիր երևույթ բարևելու համար, երբ անծանոթը տեսնում է անծանոթին, երբ ծանոթը տեսնում է ծանոթին ու պետք է բարևի, նա պտզում է գետնին այնքան ժամանակ, մինչև անցնող անծանոթները նկատում են, որ ծանոթները պտզած նայում են իրար։ Հասկացա՞ս։ Շատ դաժան է, բայց այն ու ամենայնիվ այդ մարդկանց սովորությունը։ Իսկ Սամոայում, արգելի բարեկամներ, բարևող անձնավորություն, ում որ դուք բարևում եք, շատ կնեղանա, եթե դուք նրան չհոտոտեք։ Ինչու, պատկերացա երթուղայինում բարևում ես և սկսում ես հոտոտել, շատ հետաքրքիր է, շատ, ես թվում է նրանք չունեն մեզ մաշուկան հերասվածը, այո։ Ամառվա տապին նոր գվինեում խտուտին շարունակական բնույթ է կրում եւ այստեղ էլ մարդիկ այո խտուտ են տալիս ծնոտները, ոչ թե հոտոտելում շարունակական բնույթ է կրում եւ նոր գվինեում անծանոթներն ու ծանոթները կապ չունի, կարող ես գնալ ինչ որ անծանոթի ծնոտը խտուտ տալ ու դա նշան է այն բանի, որ դու ուզում ես նրա հետ ծանոթանալ։ Այ քեզ երկ, դե դու պատկերացրու հիմա ինչպիսի հետաքրքիր զվարճալի ձևով են բարևում նաև տիբեցիները, ինձ թվում է դա ավելի շատ ավանդական բարևի ձև է, քան թե հենց հիմա նրանք անում են։ Այնպես եթե նրանց գլխում գլխար կա, ապա աջ ձեռքով հանում են գլխար կա, հարգելի բարեկամներ, այսպես ձախ ձեռքը դնում են ականջին և սկսում են լեզու հանել։ Շատ է թե։ Իսկ եթե չկա գլխարկը, միանգամից լեզու են։ Նոր Զելանդիայի աբորիգեն մաորիները անկասկած ամենատարօրինակ բարվելու ձևն են մշակել իրենց համար, այնքան բարդ է, որ ենթադրում է մարմնամարության հերթականություն։ Եվ ես թաթուլի նման դժվար կարողանամ ցուցադրել, թաթուլ, սակայն ես խնդրում եմ կետարկետ ներկայացնեմ, դու ցուցադրիր մեր հեռուստատիտողներին։ Փորձենք։ Հանդիպելից մաորիները սկզբում սկսում են բարկացած տեսքով ինչ-որ բառեր գոռգռալ։ Հետո սկսում են որքան ուժ ունեն ոտքերով գետնին խփել։ Մեջարդի։ Գետնին եմ խփում, բարևում եմ քեզ։ Այնուհետև փքում են իրենց կուրծքը, չուրում են աչքերը ու սկսում մերթ-ընդմերթ լեզու ցույց տալ։ Ադե լավ էլի, արդեն ցույց ենք տվել։ Հետաքրքիր է, բայց նման տարօրինակ երևույթները մեզ համար գուցե տարօրինակ, բայց հենց այս բնակիչների, այս ազգությունների ու ցեղատեսակների համար բավականին հետաքրքիր։ Կենդանական աշխարհում էլ են կենդանիները սիրում ողջունել, ուզում եմ ասել մարդիկ ողջունել, օրինակ փղերը կարող են ողջունել միմյանց 32 կիլոմետրի վրա, 31 չէ, 32 անպայման, իսկ առանձին դեպքերում նրանց ողջունի ազդանշանը լսելի է անգամ 150 կիլոմետրի վրա, իսկ գիտես փղերն ինչպես են ողջունում։ Նորից է, նորից ոտքերով եմ հատակ, այո, դմ-դմ-բացնում են, դմ-դմ-բացնում են գետնին։ Այո, բարձր, դե դղրդացնում են, երևի դրա համար էլ այդպես ալիքները հասնում են մինչև 32 կիլոմետրի վրա։ Ես նրանք հասկանում եմ, կարող են ասել բարևելիս, եթե հանկարծ ուժեղ հարվածներ են։ Ինչ լավ է, որ մեր փողեր չկան, չէ՞, քանի որ մենք գտնում ենք սեսմիկ այսպես ոչ կայուն վիճակում, փողերը եթե լինեին մեր մոտ, ինձ թվում է դա կկրկնապատկվեր։ Ինչևիցե ամենալավ տարբերակը ինձ թվում է դա մեր, այո, հայկական տարբերակն է, հարգելի բարեկամներ, ես կասեի նույնիսկ լորվա բնաշխարհին տիպիկ բարելուսը, լորվա բնաշխարհին, բարիաչով ունձ ես, բարիաչով, բարիս, բարի առավոտ, բարձր տրամադրություն, մի խոսքով բարի աչողում բոլորին, մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Վանաձոր քաղաքում։
Թաթուլի երաշտական կատարման ընթացքում ինձ ասում էր, ինչու չես բասում, որ հետաքրքիրը դեռ արջևում է։ Հետաքրքիրը դեռ արջևում է Թաթուլ, հետաքրքիրը դեռ արջևում է հարգելի հեռուստադիտողներ։ Որտեղ բացենյակը ջանում է փորձելու է ամեն ինչ անել այս նոր եթերաշրջանում եւս բարձրացնելու, բարձր պահելու առավոտյան սկսվող ձեր դրամատրությունը եւ իհարկե օրվա լավագույն գրավականը հանդիսանալ, եթե ձեր սուրճը լցրած է, շտապում եք հեռուստացույցի մոտ ու սեղմում եք Այո, փորձում եմ ազայինը, փորձում եմ գտնել ու միանում եք մեզ, նոր միացակ, բարի առավոտ։ Այսպես մենք խոսելու ենք այն մասին, թե աշխարհի որ լեզուներում, որ լեզուները որքան տարածվածություն ունեն աշխարհում, քանի միլիոն մարդ է խոսում, ասենք, X-երեն լեզվով կամ Y-երեն լեզվով։ Հիմա չեմ ասում, թե որ լեզվով, որովհետև մենք հերթով պետք է ներկայացնենք, եւ պետք է ներկայացնենք նաեւ աշխարհի ամենահայտնի, ամենատարածված top 10 լեզուները։ Հիմա առաջինը ներկայացնում է 13-րդ հորիզոնականում գտնվող երկիրը եւ լեզուն գերմաներեն։ Ես ներկայացնեմ։ Լավ, ես ներկայացնեմ, հարգելի բարեկամ։ Եվ այսպես գերմաներենը գրեթե 90 միլիոն մարդ է խոսում, դրանով գերմաներենը հին եվրոպական լեզվատանիքի արևմտյան գերմանական ենթաճյուղին է պատկանում, ինչպես նաև անգլերենը, հարգելի բարեկամներ։ Գերմաները հիմնականում խոսում են գերմանացիները, իհարկե շատ հետաքրքիր գերմաները հիմնականում խոսում են գերմանացիները, որն է պաշտոնապես համարվում է մայրենի լեզու։ Այն նաև համարվում է Ավստրալիայի, Լիխտենշտեյնի, Լյուքսեմբուրգի պաշտոնական լեզուները։ Այո, ծածրեցի սրտից։ Մենք գումաներ վերադարձանք Ճապոնիա, 132 միլիոն մարդ խոսում է ճապոներեն, եւ տրամաբանական է, որ այս երկրում եւս գլխավորապես կխոսեն ճապոնացիները հայաթաթուր, եւ պաշտոնական մայրենի լեզուն օգտագործում է ինչպես Ճապոնիայում, այնպես էլ Պաուլոյում, եւ ճապոներեն նաեւ օգտագործում են Կորեայում, Ամերիկանացիան նահանգներ։ Ճապոներ, որտեղ որ կան ճապոնացիներ, դեռ նրանք շատանում են, չէ՞։ Եվ միանգամից այսպես միանգամից սառնանում են շատանում, ամենից շատ։ Իսկ ռուսերենով, հարգելի բարեկամներ, խոսում է ամբողջ մեր մոլորակի վրա 144 միլիոն մարդ։ Այս լեզուն ռուսերեն Ռուսաստանի մայրենի լեզուն է, ինչպես նաև համարվում է խոսում են ավելի շատ օգտագործում Բելարուսում, Ուկրաինայում եւ Ղազախստանում։ Կարծես թե վերջին տարիներին Ուկրաինայում մի քիչ ավելի հետընթաց են ապրում։ Ինչու՞ չեն ասել նաև Հայաստանում։ Մը խորթային միությունից հետո պետական լեզուն գրված ցանկ, խորթային միությունից հետո ասեմ օգտագործում է, բայց պետական լեզուն ասեմ չի համարվում։ Չէ, պետական լեզուն նաև չի համարվում Բելարուսը, Բելարուսիայում, Ուկրաինայում եւ Ղազախստանում, բայց օգտագործում։ Իսկ թե քանի որ Հայաստանի բնակչությունը շատ քիչ այն։ Աշխի չեն ավել, այո։ Իսկ հա Պորտուգալերենը գտնվում է 7-րդ հորիզոնականում, որովհետև այս լեզով խոսում է 178 միլիոն մարդ։ Պորտուգալերեն խոսում ես Թաթուլ, թե դու 179-րդ միլիոն, այսինքն 1 միլիոն Թաթուլ չէ։ Պորտուգալերեն, այո, իհարկե խոսում եմ, տիրապետում եմ, մաքուր Պորտուգալերեն։ Այո։ Բրազիլիա եւ Պորտուգալիայի պետական լեզունը Պորտուգալերեն, այսօր բնակվում է որպես մայրենի լեզու Պորտուգալերեն Պորտուգալացիների համար, եւ այս լեզուն աշխարհում ամենաշատ ուսումնասիրվող լեզուներից է, եւ 4-րդն է զբաղեցնում 30 միլիոն սովորողների թվում։ Այնպես որ փաստորեն չնայած որ 178 միլիոնով 7-րդ տեղն է զբաղեցնում, բայց ուսումնասիրվողների շարքում այն 4-րդ հորիզոնականն է։ Շատ լավ, ես ճիշտ ասած մի փոքր այսպես իմ համար նաև նորություն է, որ բենգալերեն, հարգելի բարեկամներ, ես գիտեի, թե սա ամենաքիչ տարածված լեզուներից մեկն է, բայց պարզվում է, որ մոլորակի վրա խոսում են 181 միլիոն մարդ այս լեզվով, եւ լեզուն օգտագործում են հիմնական մասը կազմում հենց Բանգլադեշում, որտեղ այն ընդունված է որպես պետական լեզու։ Լեզուն օգտագործում են նաև Տիրապուրում, Ասամայում, ինչպես նաև Եվրոպայում, ԱՄՆ-ում եւ նույնիսկ Սաուդյան Արաբիայում, կանում ասել, որտեղ խոսում են բենգալերենը։ Կենտրոնական արևելքում եւ հյուսիսային Աֆրիկայում են հարգելի հեռուստադիտողներ, մարդիկ խոսում են արաբերենով 321 միլիոն բնակիչ իր հոգեհարազատ լեզուն համարում է հենց արաբերենը, եւ Աֆրիկայի բնակչության մի զանգված եւս խոսում է այս լեզու, այն ամենատարածված լեզուների շարքում է։ Շատ փափուկ լեզու է արաբերենը, հենց ճիշտն ասած հատկապես որ երաժշտությունների մեջ կամ հենց լինում է, չէ՞, արաբական, չէ, այսպես մի ձև այդ հերը, չէ, հեր, չէ, շատ կան այդ լեզվի մեջ, ինձ թվում է, ինձ շատ դուր է գալիս ճիշտ ասած արաբերեն լեզուն, եւ հատկապես արաբական պոեզիան, որը շատ 21 միլիոն դուկանսն է։ Այո, ես թվում է նաև բոլորը գիտեն, որ հենց այս արաբերենը, արաբական այսպես լեզվանտանիքին պատկանող լեզուն ամենահարուստներից մեկն է համարվում, հին լեզուներից, եւ հիշենք, որ նաև գեղեցիկ այսպես պոեզիաներ գրականության մեջ նաև նրանք շատ հայտնի են հենց իրենց ունեցած ճարտար լեզվի շնորհիվ։
Շարժվենք առաջ եւ տեսնենք եվրոպական հայ երգեր ենք լսում։ Այո, երգ լսենք որից։ Եվրոպական ընտանիքներ։ Այո։ Լավ, տեսնենք ինչ լսում են երգ լսելու ռեժիսոր։ Լավ, չեմ ասում ինչ լսող են լսելու, անակնկալ։ Երաշտական կատարում բացինյակ եթերում։ Սիրելի բարեկամներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ասում ենք բարելույս եւ ողջունում ենք հենց Պատսենյակի թաղավարից եւ հիշեցնենք, որ նաեւ մեզ կարող եք դիտել www.fortunatv.com, եթե ճունեք այսպես մեր հեռուստաընկերության այսպես ալիքը ձեր հեռուստացույցում, ապա կարող եք նաեւ մեզ դիտել ինտերնետով, եթե բաց եք թողել մեր այսօրվա եթերը եւ ցանկանում եք անպայման դիտել կրկնությունը, ինձ թվում է հենց հիմա անհետը մեծ սիրով կներկայացնի նաեւ մեր YouTube-յան այսպես հարթակը, որտեղ կարող եք մեզ Երեք www.fortunatv.com, ինչպես Թաթուլը նշեց, դա մեր on-line տիրույթն է, մեր պաշտոնական կայքեջն է, եւ Fortuna 1 TV-ն է, YouTube-ի մեր տիրույթն է, այստեղ կարող եք փնտրել ցանկացած հաղորդում ու գտնել նաեւ Բացենյակը, Fortuna-ի ցանկացած հաղորդում ու նաեւ ես էլ պատկերացրեմ, ես էլ եմ ուզում այդ հարցը տալ, ինչպես կարող լինել այդպես։ Եւ շարունակում ենք այն top 10-նյակը, արդեն 5-ը ներկայացրել ենք, մնացել են ամենը չէ, պես ներկայացրել ենք, մնացել ենք ամենը 4-ը, 4 գլխավոր հորիզոնականները, որը սիրով հենց հիմա կներկայացնենք, թե ինչ լեզուներով են խոսում եւ շատ է տարավ։ Շատ լավ են վերաբերվում, հատկապես այս վերջին սերիալներից հետո։ Շատ լավ են վերաբերվում, շատ ուղակի գժվում։ Մի գժվիր Թաթուլ ջան, հինդի ուրդուի համար գժվում է 242 միլիոն մարդ, այն ամենատարածված լեզուներից է եւ Հնդկաստանում եւս համարվում է պաշտոնական լեզու, գոյություն ունի ստանդարտ հինդի եւ ստանդարտ ուրդու լեզու։ Պաշտոնական հետաքրքիր լեզու ու տարածված լեզու է նաեւ ոչ միայն հնդկացիների շրջան, նաեւ Թաթուլի շրջան։ Այո, թեպետ անգլերեն արգելի բարեկամներ համարվում է միջազգային լեզու, բայց այնուամենայնիվ նա առաջին հորիզոնականում չէ, որովհետև այս լեզվով խոսում են 328 միլիոն մարդ։ Լեզուն կազմավորել է բրիտանական կղզիներում, այնուհետև լեզուն ավելի շատ տարածվել է ԱՄՆ-ում, որտեղ հիմնականում բնակչությունը կազմում են հենց ամերիկախոս, անգլերենախոս այսպես մարդիկ, ովքեր 309 միլիոն մարդ են կազմում խոսող անգլերենները։ Եվ անգլերենը 53 երկրի պետական լեզու է, ներառյալ Իռլանդիան, Կանադան, Հարավային Աֆրիկան, Ջամայկան, Նոր Զելանդիան։ Ինչպես նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչպես ասացինք, Ավստրալիան եւ Միացյալ Թագավորությունները։ Հաստատ ամենանուրբ ու ամենահետաքրքիր լեզուներից մեկին, որը ոչ միայն ամենանուրբն ու ամենահետաքրքիրն է համարվում, նաև ամենատարածվածը եւ գտնվում է ոչ ավել ոչ պակաս երկրորդ հորիզոնական մայնը, իսկ բայց ինձ թվում է նրանք կիսում են անգլերենի հետ, որովհետեւ երկուսն էլ 328 միլիոն են ծախսում, բայց ինչու են այստեղ մեզ մոտ նշել հել։ Հիմա կասեմ, որովհետեւ այստեղ պաշտոնական ցուցանիշներն են վերցրել, իսկ իսպաներենով 20 պետության համար այն համարվում է պետական լեզու։ Օ, շատ լավ։ Պաշտոնական լեզու է ոչ միայն Լատինական Ամերիկայում, այլ գրեթե բոլոր պետությունների շարքում, հենց այս շրջանում գոյություն ունի այս լեզուն, գոյություն ունեն այն մարդիկ, ովքեր խոսում են իսպաներենով։ Բացի այդ, բազմաթիվ իսպանախոսներ գաղթել են հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Թաթուլ, եւ նրանք այսօր ավելի շատ խոսում են իսպաներենով եւ ոչ թե անգլերենով։ Հոլա։ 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 Կե պասա։ Պոր ֆավոր։ Շատ լավ, իսկ հարգելի բարեկամներ, ինձ թվում է չեք եկել կասկածի, բայց ամանը առաջին տեղում 4845 միլիոն մարդ եւ դա մանդարինն է։ Մանդարինը հարգելի բարեկամ, ոչ թե Վրաստանից բերված մանդարինն է, որը մենք հիմնականում ուտում ենք եւ ասոցացվում ենք նոր տարի հետ, այլ մանդարինը բոլորիս կողմից լավ հայտնի չինացիների լեզուն է, հա, բայց ասեմ, որ մանդարինը հենց այդպես լեզվանտանիքի է պատկանում, նա հանդիսանում է Խիանգի Կատոնինայի հետ միասին այսպես պետական լեզու Չինաստանում։ Չինական լեզուներից ամենատարածվածն է Չինաստանում եւ Թայվանի պետական լեզուն է։ Իդեպ, այն նաեւ հանդիսանում է Սինգապուրի 4 պետական լեզուներից մեկը։ Մանդարին ունի 2 գրելաձև՝ ավանդական չինական եւ հեշտացված չինական։ Բայց հեշտացված չինականը ինձ թվում է մեզ համար դա երազանք կլինի, որպեսզի մենք վերջի վերջո տիրապետենք։ Ես լսել եմ նաև, ունենք ծանոթներից մեկ, ով ուսումնասիրում է լեզուն եւ քիչ թե շատ տիրապետում է, ասում է, որ նույնիսկ իրենց այդ դասախոսը, որը հենց Չինաստանից է, նա էլ է տիրապետում չինարենի, ասում է, որ իմանալ
լրիվ իսկական այսպես չինարենը, դա ինձ թվում է ոչ բոլորին է հա տրված, որպեսզի նրանք իմանան։ Պետք է երևի ամբողջ կյանքը դրամատրել չինարենին, որպեսզի սովորեն այդ հերոգլիֆները, հիշել թե ինչպես են դրանք գրվում, որովհետև այսպես մի փոքրիկ մասնիկ ավելացած, դա լրիվ ուրիշ նախադասություն է, իսկ առանց այդ մասնիկի պարզապես լրիվ ուրիշ նախադասություն։ Այնպես որ բայց այնուամենայնիվ 845 միլիոն մարդ։ Ես մի զավեշտալի այսպիսի դեպք եմ կարդացել, ասում են, որ Հայաստանի հայկական մեր լեզուն համարվում է ամենաճկուն լեզուներից մեկը աշխարհում, որովհետև մեր հնչյունաբանության մեջ կան բոլորի հետ այսպես համընկնում է, և կարող են մարդիկ հեշտորեն սովորել հայերենը, ինչքան էլ որ դժվար է թվում, բայց ասում են, որ այդ ժողովի ժամանակ, երբ որ մտածում են, որ հայերենը կարող է լինել այսպես միջազգային լեզու, հա, այսպես համարենք, չինացիներն ասում են, այո, շատ լավ է, բայց պետք է մեզ 3 միլիոն ուսուցիչ։ Եթե 3 միլիոն կազմում է մեր ազգաբնակչությունը, բայց ինչ են ասում, թե չինացի չեն ասում։ Այո։ Այո, այո, շարժվենք առաջ։ Լինի գուդեն թագ, լինի սալամ ալեյկո, լինի հոլա, լինի ենյու, լինի նաև դոբրե ուտրո, գուդ մորնինգ, գուցե նաև կունիչևա, և Թաթուլ, այս պահին առաջարկենք իմանալ, թե լորեցիները ոնց են բարևում, ինչ են ասում բարևից հետո, և առհասարակ բարև լորի, հենց հիմա տեսանում է եթե։ Բարև Մերլեմ ջանդ երեմ։ Բարև, առաջին հայացքից թվում է, թե դա շատ սովորական ու հասարակ բառ է, բայց այս հասարակ բառից է կախված մեր օրն ու տրամադրությունը։ Երբ բարևը ստանում ես ժպիտով ու ջերմությամբ, այդ ամենը փոխանցվում է քեզ։ Բարև ենք ասում նոր բացվող օրվան, արևին, մարդկանց ծանոթ թե անծանոթ։ Ինչքան ջերմ, անկեղծ ու լուսավոր լինեն մեր բարևները, այնքան ջերմ ու լուսավոր կլինի մեր շրջապատը։ Հյուրընկալությամբ հայտնի հայերը սիրում են հյուրընկալել ջիգերով, դելորեսիները սառավել ևս, իսկ լորվա բարևը սկսվում է դբալավից, բարի գալուստ դբալավը։ Սյուզաննա Նալբանդյան, բաց սենյակ։ Մենք վերադառնում ենք տաղավարսը, բաց սենյակն է, և ձեզ համար այսօր այս առավոտ սիրով աշխատում են Թաթուլն ու Անահիտը, և այս պահին նաև պետք է խոսենք ու բամբասենք աշխարհի ամենահետաքրքիր իրադարձություններից, որոնք չէ շրջացել ոչ կենդանական աշխարհը, ոչ տարօրինակություններով հայտնի մարդկանց, ու ոչ էլ ոչ պակաս շոու բիզնեսի ներկայացուցիչների։ Եվ շատ հետաքրքիր տեղեկատվություն կա, և կատուներն էլ փաստորեն աշխարհում աչքի են ընկնում իրենց յուրահատկությամբ, թե ինչ անեն, որ նրանք գրավել համացանցը։ Ստացվում է կենդանին արդեն սկսում են գրավել համացանցը։ Ոնց է ստացվել, որ կատուն գրավեց համացանցը, ասում է։ Շատ պատահական, հարգելի բարեկամներ, Պեկինի բնակչուհի Մեգի Լյուի կատուն իր դեմքի արտահայտության պատճառով շատ այսպես թախծոտ թախծալի տեսք ունի, պարզապես այսպես նկարել են իրենց կատվին երևի ամեն այսպես դժգոհ ժամանակ, և գցել են այսպես Instagram, և Instagram-ում նա արդեն ունի 138,000 հետևորդ, և դարձել է համացանցի աստղը։ Համացանցի աստղ դարձել է նաև Մեծ Բրիտանիայի ամենաբազմազավակ կանանցից մեկը, գիտես նա ինչ է հայտարել, որ դարձել է աստղ։ Հարգելի հեռուստատողներ, նա ունեցել է 20-րդ երեխան, ասել է երդվում եմ, էլ չեմ ծննդաբերել։ Երդվել է համացանցը։ Որ է ծարել։
Շահլա։ Հավանաբար։ Իսկ նաև ոչ պակաս հայկական այսպես շոու բիզնեսից համացանցի աստղը նաև դարձել իր գրառման, այսպես պատճառով նաև Եկչուի Ջուսը, հարգելի բարեկամներ, նա իր Facebook-յան էջում գրել է. Շատերը մտածում են իմասին, որ ես խենթ եմ, գրում եմ ինձ միայն ինտիմ կապեր առաջարկելու համար։ Այ մարծերելի տղամարդ, ես լուրջ աղջիկ եմ, չափից լուրջ եմ, եւ ինձ չի հետաքրքրում վերջակետ, ես սիրում եմ ընտանիք, կետ, սեր, հարգանք, ջենթլմեն, խոսքի տեր եւ թասիբով տղամարդու։ Տղամարդ, ով կհասնի եւ կսիրի ինձ, բայց ասեմ, որ ես էլ պետք է սիրեմ, այնպես որ խնդրում եմ այլ հարաբերությունների համար ինձ մի գրեք, արդեն իրոք անհետաքրքիր է, լրջացեք, արդեն գրել է Եկչուհին։ Շատ հետաքրքիր է գրել, ինձ թվում է պետք է նաև փորձել հասկանալ ենթատեքստերը, թե ինչ տեքստեր կան սա։ Օքեյ, գրեն, չէ՞։ Լուրջ, չգիտեմ։ Կամ պարզապես ինձ թվում է Եկչուհին իրոք շատ է զայրացած եղել եւ այսպես չի կարողացել ճիշտ այսպես իր հույզերը։ Ես ինձ թվում է ինչ-որ չափով հասկանում եմ այս մարդուն, չի պատկերացել, չի պատկերացել ինչ կարելի է գրել։ Այսպես զայրացած պորտկում ժամը գիշերը ես իմ, որ 1000-ին երկրել եմ որպես հասկանալ։ Որ 1000-ին, չէ՞, ու արտնանցում է խղճախ։ Բայց ես նաև զգում եմ, ինչ որ մեկին է սա ուղված։ Դե մի գրեք էլի, բայ։ Շկալել, չէ՞։ Հարգելի հաստատողներ, ես խոստանում եմ բազմ թաթումներ այդ գրողների թվում էլտեղով։ Խավլիցի ոչ։ Միանգամից նա պատասխան է։ Իսկ Հաշունը եղել է այն խախտողների թվում, ով ամբողջ ֆուտբոլային մի հանդիպում, ինչպես ասում են, վարի է տվել։ Ասել լորեցին է։ Ասել լորեցին է։ Ջերեց գնաց։ Հայերի հրստատողներ, Շունը մտել է խաղադաշտ հենց այն պահին, երբ ամենաթեժ հանդիպումն էր Արգենտինան ֆուտբոլային հանդիպման ժամանակ, եւ միանգամից գտնվելով նրա աչքերի առաջ գնդակը, նա միանգամից սլանում է դեպի գնդակը ու փորձում այն վերցնել ու չտալ ոչ մեկին։ Ասենք, որ Արսենալ դե Սարանդի է թիմերի հանդիպման ժամանակ էր այս միջադեպը տեղի ունեցել եւ տան տերերի նվազագույն հաղթանակով ավարտվեց։ Որքանով է Շունը մեղավոր, չգիտեմ, բայց որ առաջարկում ենք դիտել, թե ինչպես է Շունը տիրանում գնդակին եւ ջրում ֆուտբոլային հանդիպումը, ինչպես Թաթուրն է ասում, հենց հիմա կադրերով։ Այո, տեսանք հարգելի բարեկամներ, նաև հիշեցնենք, որ կար ժամանակ, երբ որ բուկմեքերները մեծ այսպես գումարներ էին նաև այսպես առաջարկում, երբ որ կենթանի կմտնի խաղադաշտ, բայց կային մարդիկ, ովքեր հատուկ բերում էին իրենց այդ կենթանիներ եւ այսպես խաղի ժամանակ, այո, իրենք խաղադրույք են կատարում եւ թողնում էին դաշտում եւ շատ գումարներ էին վաստակում, իսկ հիմա այդ խաղադրույքը դուրս է եկել եւ ինչքան որ ես չեմ սխալվում, միայն այսպես թռչող կենթանիների հետ կապված կա այսպեսի խաղադրույք, եթե թռչող կենթանի կարող են մտնել այսպես ինչ-որ խաղում են եւ ծիտը այսպես գալիս է այնտեղ փրփրալու, եթե կա այդպիսի մի դեպք, նրանք ընդունում են խաղադրույքներ, իսկ հատկապես կատուներ, շներ այդ կենթաներին նրանք չեն ցուցադրում առաջին հերթին։ Բայց փաստորեն այս տարագայում ֆուտբոլիստները ու առհասար ֆուտբոլային հասարակությունը ծերծ է մնացել ուշադրությունից եւ լրագրողների շունն է հետաքրքրել։ Դա լրագրողները փորձել են շնից անգամ հարցնել։ Դե որովհետեւ շատ այսպես եզակի երևույթ կարող է լինել, պատկերացրու շունը խաղադաշտում աստղերի հետ, աստղային շուն է եղել, երևի պարապած ֆուտբոլիստ։ Իսկ հիմա արգելի բարեկամներ, խոսքը դրամատում ենք Անիին, Անի Անդրեսյանին, տեսնենք ինչ հետաքրքիր փաստեր են ներկայացնելու մեզ։ Գնացինք առաջ։ Այնպես որ ինչ շարֆեր գրել, ինչ գույներ հագնել եւ առհասարակ ոնց դիմավորել նորաձևության, ինչ նորմերով այս աշունը, գիտի Անի Անդրեասյանը։ Անին, ողջույն։ Աշնան առաջին ամիսը մեզ մոտ այդքան էլ ցուրտ չէր, բայց քանի որ թեկուզ մեկ ամիս ուշացման պաշունը վերջապես ժամանեց նաև Հայաստան, տեսնենք թե նորաձևությունն ինչ տրենդներ եւ լուքերի առաջարկում ավելի զով եւ անձրևոտ օրերի համար։ 2017 թվականի աշնան ամենանորաձև վերնազգեսը միանշանակ Duster Coat-ն է։ Անգլերենից թարգմանաբարային նշանակում է փոշեկուլ վերաշկում։ Հավանաբարային ստեղծողները հաշվի են առել վերաշկուի փեշի երկայության հաշվին փողոցները մաքրելու հանգամանքը։ Ինչ
միջևը։ Առաջին հայացքից տրեն չհիշեցնող այս վերարկուները հարմար կլինեն միայն աշնան առաջին կեսի համար, քանի որ կարվում են թեթև կտորներից, չունեն աստար, դե իսկ երկար փեշն էլ անձրևային օրերին ընդհանրապես տեղին չի լինի առավել եւս վանաձորում։ Եվ իհարկե, էլ ինչ աշնանային լուկ առանց մեր սիրելի ջինսետաբատների։ 2017-ի համար առաջատար դիզայներներն առաջարկում են ջինսետաբատների 4 նորաձև տարբերակ, այնինչ պետք է ցուրտ եղանակի համար։ Կարճ, դասական, լայն և կրկին վերադարձած հոլիդեյ։ Ամեն դեպքում աշնան սկզբի համար կարելի է թիթիզանալ դաստր քոաթով։ Մինչ մեր հաջորդ հաղորդումներին կտեսնենք, թե էլ ինչի առաջարկում 2017-ն ավելի խոր աշնանի համար։ Կհանդիպենք։Բարև լուս, հարգելի հեռուստադիտողներ, նրանց ովքեր հենց նոր միացան մեզ, շարունակում ենք մեր եթեր, ասենք, որ մենք հասել ենք մեր տատիկի դեղատոմսին, մեր ավանդական էջին, եւ շնորհակալություն ենք հայտնում մեր տատիկներին, որ իրենց բարի խորհուրդներով օգնում են, որպեսզի մենք լինենք ավելի առողջ, ավելի գեղեցիկ, որովհետեւ նրանց բաղադրատոմսերը ոչ միայն առողջության, այլ նաեւ գեղեցկության մասին են։ Եվ այսօր խոսելու ենք, հարգելի բարեկամներ, ավելուկի, կենարար, բուժիչ ուժի մասին։ Այո, տեսած կլինեք այսպես աղջիկների հյուսերի նման, հատկապես այսպես Վանաձոր Երևան ճանապարհին Ձիլքարի մոտ, ապարանչը ասած Ալագյազի մոտ, այո, կան լիքը, մարդիկ վաճառում են, որովհետև այնտեղ լեռնային է, մի քիչ ցուրտ, որովհետև հենց ավելուկը այդ վայրերում ավելի լավն է լինում, եւ ինչքան որ ասում են սարի է լինում, այնքան ուժը ավելի լավն է։ Դու տատիկից ես այդքան սովորել։ Դե, իհարկե։ Այո, մենք ողջում ենք բոլոր տատիկներին, բոլոր այն տատիկներին հատկապես, ովքեր այս պահին հաստատում են հեռուստացույցի այն կողմում մեր ասածը, որ ավելուկը, ինչպես Թաթուրն ասաց, եթերից դուրս կարքին բժիշկ է։ Այո։ Մի շարք հիվանդություններ, մի շարք խնդիրներ առողջական լուծում է հենց ավելուկը, հարգելի բարեկամներ։ Ավելուկը, երբ որ ցավում է որովայնը, հենց այդպես խաշած վիճակում կարելի է դնել փորին ու կապել, արդյունքում այն մեղմում է ցավը, եւ եթե ջղաձգված է, այն թուլացնում է եւ զարծապահում ցավի։ Նաեւ կարող եք ձեթով տապակել եւ այս դեպքում եւս օգտագործել, երբ որ կապություն գոյություն ունի, փորթելության դեպքում խաշած ավելուկ են ուտում։ Ցրտից ուրած վերքին դնում են կաթով խաշած ավելուկ։ Քոսի դեպքում անգամ օգտագործում է ավելուկ եւ անյուղ վիճակում առանց ձեթի, հենց խաշած վիճակում կարող է փաթաթել եւ հենց ծեծել արմատը եւ դնել այն տարածքում, որտեղ որ ի հայտ է եկել քոսը։ Արմատը կործացվում է նաև ստամոքսի, թոքերի, հիվանդությունների ժամանակ, և որ ոչ ավել, ոչ պակաս է, ավելուկը լավագույն բժիշկն է, երբ թոքաբորբեք կամ էլ ուղղակի ուժեղ հազ գոյություն ունի։ Ավելուկն օգնում է անգամ ալերգիկ հազին։ Սիրելի բարեկամներ, հայկական բժշկության մեջ ավելուկն օգտագործել են մելամաղձության, սրտխառնոցի, վարակիչ հիվանդությունների, ստամոքսային ուղու խանգարման, ստամոքսի գերթթվածության, նյութափոխանակության խանգարման եւ իհարկե ականջաբթակի խոցի արյունախախման բուժման նպատակով։ Ասում է, չէ՞, որ միայն ավելուկ եւ մոռացած են, այո, եւ հատկապես այսպես ստամոքսի հետ կապված, նյութափոխանակության հետ կապված խնդիրների համար ավելուկը համարվում է ամենալավ տարբերակը։ Ավելուկը նաև դիետիկ սնունդ է, դիետիկ ու սննդարար, այնպես որ օգտագործեք եւ միշտ ունեցեք ձեր ձեռքի տակ ավելուկը, այն իհարկե ապուրներով է օգտակար սննդակարգին, մարսողության այն օգտակար է նաև, ինչպես Թաթուլն առանձնացրեց, բժշկության մեջ, թեկուզ խաշած, թեկուզ չորացած տարբերակներով։ Եվ այսպես 5 գրամ ավելուկի սերմը հարկավոր է ծեծել, խառնել 100 մլգ գինու հետ եւ խմել ջերմությունից առաջացած սրտխփոցի պարագայում, երբ որ ջերմությունը բարձրանում է մարդու մոտ, սկսում է սիրտը արագ աշխատել եւ սկսում է խփել։ Այս պարագայում այն օգտակար է եւ կարող է հանգստացնել։ Ավելուկի սերմը տերևների հետ միասին կարելի է ծամել եւ ուտել, որն էլ օգտակար է լնդախտի համար, այն բուժում է լնդերը եւ ամրացնում է ատամները։ Ավելուկի տերևը պետք է ծեծել եւ դնել ականջաբլթակի խոցի վրա, եթե կան թարախային երևույթներ։
Լավագույն բժշկությունը, հարգելի բարեկամներ, ինձ թվում է հենց ձեր տանն է, պարզապես պետք է ուշադիր նայել ձեր շուրջ բոլորը, օգտվել բնության բարիքներից և օգտագործել հենց ավանդական բժշկությունը, ինչը նաև առաջարկում են մեր տատիկները, իսկ մենք էլ սիրով ներկայացնում ենք մեր տատիկի դեղատոմ սպաժնում։ Իսկ մենք շարժվում ենք առաջ, ոչ պակաս գեղեցիկ, այսպես ավանդական բուժման միջոց է նաև երաժշտությունը, տեսնենք ինչ երաժշտությունը առաջարկում է ռեժիսորը, որից հետո նորից կլինենք Վացենակի տաղավարում և կասենք բարի լույս։ Որ հետաքրքիրը դեռ առջևում է։ Բարի առավոտ, եթե նոր եք միացել Վացենյակին և ինչ է կատարվում առհասարակ մարդկանց հետ, ովքեր ինձ առավոտ սկսում են Վացենյակում։ Կատարվում է առաջին նախապայմանը, ծրացեր տրամադրություն, երկրորդ նախապայմանը, իրազեկում են ամեն ինչի մասին, երրորդ նախապայմանը մի լավ ծիծաղում են, վայելում են հաճելի երաժշտություն, այո, եւ չորրորդ պայմանը, որ ունենում ենք շատ լավ հյուր, հետաքրքիր հյուր հենց մեր տաղավարում, այնպես որ հետևում ենք Վացենյակին եւ փորձում ենք լինել նաեւ իրազեկ բոլոր մանրամասների մասին։ Հայկերի հեռուստատեսական բարեկամներ, 1985 թվականից աշխարհում իհայտ եկավ միտոն, որը պետք է վերբարձրացնել ճարտարապետության խնդիրները, լուծումները ու պետք է իհարկե գովաբաներ ու արժևորել ճարտարապետների դերն ու նշանակությունը։ Առհասարակ քաղաքակրթության մեջ, առհասարակ զարգացման և աշխարհընկալման առումներով։ Իսկ մեր երկիրը ճարտարապետության միջազգային օր սկսեց տոնել 2014 թվականին, այսինքն համատաբար նոր տոն է այն մեր երկրում։ Եվ այսօր մենք մեր տաղավարում հյուրընկալել ենք Վանաձորի քաղաքապետարանի գլխավոր ճարտարապետ Սուրեն Աբովյանին։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն, շնորհակալ եմ հրավերի համար, հաճելի առավոտ սկսելու համար։ Շնորհավորում ենք նախ ձեզ, ձեր տոնի կապակցությամբ, շնորհակալություն, ձեր կբերումներ, շնորհակալություն, լուծումներ ճարտարապետությանը։ Շատ շնորհակալ։ Ո՞նց են դիմավորում առավոտը ճարտարապետները։ Եվ դուք։ Քանի որ բացի ճարտարապետ որպես մասնագետ պետակ համայնքային ծառայող եմ, բնականաբար խիստ գրաֆիկով արթնանում եմ, խիստ գրաֆիկով աշխատանքի չունանալ եւ այլը, համայնքային ծառայողի ավելի շատ առավոտ է, իսկ օրվա ընթացքը նոր արդեն ճարտարապետի։ Եթե ասեի արցակուրդի երևի ոնց է ճարտարապետները։ Շատ լավ։ Պարոն Աբովյան, այ ոնց սկսվեց երը դեպի ճարտարապետությունը եւ ինչքան ժամանակ է որ արդեն հենց այս գործի մեջ եք։ Իմ աշխատանքային գործունեությունը սկսվել է դեռևս 2009 թվականին, երբ երրորդ կուրսի ուսանող էի։ Սկսեցի աշխատանքային գործունեությունս մեր քաղաքում հարգված հայտնի Գեորգ Գուլանյանի նախագծային կազմակերպությունում։ Մի տարի աշխատելուց հետո տեղափոխվեցի Վ. Աղապաբյան ՍՊ-ի նախագծային բաժին, նրանից հետո արդեն բացել եմ սեփական նախագծային կազմակերպությունը, մինչև որ նշանակվեցի անցած տարի Վանաձորի գլխավոր ճարտարապետ։ Պարոն Աբովյան, միանգամից ինձ հետաքրքրեց, քանի որ դեռ սուրճի մոտ եմ մտքերով, հետաքրքիր է, ճարտարապետները սուրճը ընտելիս ասացիք, որ չի լինում ճարտարապետ առանց սուրճ խմելու, մենք էլ միանշանակ չլինենք անպայման, և հետաքրքիր է, նրանք եւ սուրճ են խմում, դուք եւ սուրճ եք խմում, նայում եք այն դիմացի շենքին, թե քե գույները լավն է, վատն է, քաղաքին սազում է, չի սազում, նման հարցերով սուրճի ընթացքը մտորվեք։ Ոչ միայն սուրճի ընթացքում, մի ամբողջ օրվա ազատ ժամանակը իմ մտքերի մեծ մասը ճարտարապետության, քաղաքի կապված խնդիրների, իմ առանձին նախագծած օբյեկտների շինարարության ընթացքի եւ այլ անընդհատ միանշանակ մտքերը։ Իսկ Վանաձորում կա կամ առհասարակ լորվա մարզում կա այնպիսի մի ճարտարապետական այսպես կոթող պատմամշակութային վար, որը ձեզ համար ճարտարապետության այսպես գլուխ գործոց է համարվում եւ որը ձեր ամենաշատ սիրելին է։ Դրանք մի քանիսն են, մեկը չէ, եւ ամենառաջին պետք է նշեմ Հայկի հրապարակը, որը ոչ միայն Վանաձորի, այլ ընդհանրապես մեր հանրապետության մասշտաբով ունիկալ քաղաքաշինական համալիր է, որի վրա աշխատել են այնպիսի հանճարեղ ճարտարապետներ, ինչպես Կարո Հալապյանն է, Միքայել Մազմանյան, Բաղդաս Արզումանյան, Հովհանես Մարկարյան, եւ հետեւաբար նրանց աշխատանքի արդյունքը չէր կարող վատը լինել ու չգրավել։ Կիրառվել են մեր ճարտարապետության, հայկական ճարտարապետության լավագույն դետալները, լավագույն լուծումները։ Հաջորդ հանգույցը որ շացում մշակույթի պալատն է,
Շարլ Ազնավուրից, եւ նաեւ շատ սիրում եմ մեր թուջրի հատվածը։ Խնդրեմ պատասխանել այս հարցին հետո, որ քաղաքաշինական մոտեցումները առանձնացեցի գլխավորագույն այն կետերը, որոնք որ ավելի շատ եք սիրում։ Արդյոք որպես ճարտարապետ ձեզ դուր է գալիս կառուցվածքը քաղաքի, հենց քաղաքաշինական լուծումները, թեկուզ գունային առումով, թեկուզ կառույցների դասավորվածության։ Վանաձորի Կիրովականի ժամանակ գլխավոր հատակագիծը մշակվել է շատ գրագետ, հստակ առանձնացվել է արդյունաբերական գոտին քաղաքի արևմտյան մասում իր լուծումներով, հետո կենտրոնական մասը վարչատնտեսական հրապարակը, վարչական շենքեր եւ այլը, արևելյան մասը արդեն ավելի ռեկրեացիոն գոտին է, որտեղ տեղավորվել են առողջարաններ, հյուրանոց, այնտեղ բնության մասով էլ անտառային, գիտեք, Վանաձորի կիրճը, Մայմեխի փեշերը հրաշալի բնապատկերներով քաղաքի գլխավոր հատակագիծը ամբողջությամբ հարմարեցվել է քաղաքի ռելիեֆին։ Շատ լավ է։ Նաև մենք նկատում ենք, որ քաղաքում կա արդեն ասֆալտաշինության հետ կապված մեծ աշխատանքներ են տարվում, դա շատ այսպես գովելի է, նաև աչքի համար շատ գեղեցիկ, բայց ես մի այսպիսի հարց ունեմ, այլ կան նաև մենք ունենք շինություններ, որոնք սովետական այսպես ժառանգություն են, հա, սովետական ժամանակվա այսպես ճարտարապետություն են, այլ չկա արդյոք ծրագիր էլ ավելի հայկականացնելու, ինչ որ նախշեր տեղադրելու նորմալ։ Հա, օրինակ ես դրանից կնշեմ կենտրոնական հանրախանութը, պատկերասրահի շենքը, թեկուզ դիմացում հիմա չնայած արդեն վերակառուցվում է կենցաղի տունը նախկին, բայց ընդհանրապես ես որպես ճարտարապետ դեմ եմ դրանց փոխելուն, որովհետև դրանք սովետական մոդեռնիզմի գործեր են եւ իրենց ուրույն ոչ ունեն, հետեւաբար ձևափոխելը ճիշտ չի, հենց առաջ հերթին նաեւ հեղինակների վահով հեղինակային իրավունքի սխալ կստացվի։ Հիմա վերադառնանք արդեն այն ծրագրերին, որի մասին վերջերս շատ է խոսվում։ Վանաձորը փորձում է դառնալ զբոսաշրջության լավագույն կենտրոններից մեկը եւ ավելի երկար պահել զբոսաշրջիկին Վանաձորում։ Այսպեսի մի ծրագիր մենք հաստորեն արդենականատես ենք լինում, նիզ ներկայացված է կառավարությունը հավանականությունների փուլում է, չէ՞։ Այո։ Ինչ ենք ուզում փոխել, ո՞նց ենք ուզում արդյունաբերական հսկան վերածել զբոսաշրջության լավագույն կենտրոնից։ Ինչպես գլխավոր հատակագիծ ներկասնես, նշեցի, քաղաքը ի սկզբանե բացի լինելով արդյունաբերական մեծ կենտրոն, ունեցել է իր ռեկրեացիոն գոտին, մենք նոր բան կարելի ասել չենք հնարում, ուղղակի տրված գլխավոր հատակագծով եւ քաղաքի քաղաքաշինական հնարավորություններից օգտվելով ակտիվացնում ենք այն, ինչ որ ունեցել ենք խորհրդային շրջանում։ Իհարկե որոշ բաներ կիսատ, օրինակ ճոպանուղին, որ նախատեսված է 4 հերթով, մի հերթն է կառուցվել, հիմա իհարկե թալանված է, տուրիստական բազան ընդհանրապես չէր հանձնվել շահագործման, այնտեղ ունենք գործող ճամբարներ ենք ունեցել, որ կարող է վերականգնվել Վանաձորի կիրճի հետ, հետո մարզադաշտը, ես ինչքան տեղեկություն ունեմ ֆուտբոլի ակադեմիան պետք է վերակառուցի, ինչպես գիտեք Լոռի ֆուտբոլային թիմն է, որ կա, կարծում եմ կլինի, ծրագրի մեջ է նաև այդ լճերի կասկադը, որը ժամանակին իհարկե արդյունաբերական համատեղ ստեղծվել է եւ որպես քաղաքի ջրային մակերես ապահովելու համար եւ որպես ջրամբար քիմիական արդյունաբերության, հիմա այս բանը արդեն գտնա որպես էլի զբոսաշրջան ինչ որ հանգույց, եւ արդեն գալիս է Տանձուտ գետի Արապնյա փողոցը, որ վերանվանվել է ի պատիվ ճարտարապետ Փոշյանի, մեր քաղաքի նախկին գլխավոր ճարտարապետ, այնտեղ նշեցի թթուջուրը, իսկ փողոցի վերջնամասում գիտենք թագավորանից բլուրն է, որ իրենից շատ մեծ պատմամշակութային տարածք է ներկայացնում։ Իսկ ավելի շատ դրանք վերակառուցվելու են, թե լինելու են նոր նաև մոտեցում։ Այդ ամբողջ շղթան իր հանգույցներով, որ դե ճամբարները ունեցել ենք, որոշ բաներ իհարկե մնացել են, դա հավանաբար կվերակառուցվի, մարզադաշտը որոշակի բան ունենք, կվերակառուցվի, իսկ ճոպանուղին
գրեթե նոր պետք է կառուցվի, տուրիստական բազան նորից նույնը պետք է նորը պետք է կառուցվի։ Իսկ արդեն ինչ վերաբերում է որոշ բաներ, ինչ որ ավելի օրինակ թակավարանիստի հետ կապված ծրագիր ունենք, որ ակտիվ պեղումներից հետո բնականաբար հարուստ հնագիտական նյութեր դուրս կան, դա ամենը ցուցադրելու համար թանգարան է պետք է հիմնվի, նոր թանգարան, համանմանությամբ Էրեբունի ամրոցի եւ իր թանգարանը ինչպես կա, այդպիսի մի համալիր։ Ինչ է նախատեսվում թթուջերի տարածքում։ Թթուջերի տարածքում այս պահին մասնավոր ներդրողը թթուջերից դեպի Հալաբյանի կամուրջ, այդ հատվածում հասարակական նշանակության մեծ կառույց է կառուցում, ինքը նաև այդ հատվածը կբարեկարգի ամբողջությամբ իր միջոցներով։ Թթուջերի փողոցը նախատեսվում է, որ մինչև թակարանից դառնա Քայլուղի, որպես զբոսավայր, մեծ այդպես բուլվար, սենց ասեմ։ Շատ լավ։ Իսկ ինչ ենք առաջարկելու նաև առողջարանների այսպես մասով։ Առողջարանը, ինչպես գիտենք, հիմա էլ գործում է, ուղղակի իմ կարծիքով նա մասնավոր է, որ արդեն ներդրումները կլինեն, ենթադրենք ճամբարները կսկսեն աշխատել կամ ճոպանուղին եւ այլը, տուրիստների հոսքի հետ արդեն նա իր հզորությունը նաև առողջարանը կավելացնի, ինչպես գիտեք, ինքը 16 հարկանի բարձրարակ մասնաշենք ունի, որը հիմա ամբողջությամբ չի օգտագործվում, ընթացքի հետ ինքը կակտիվացնի, կնորոգի, շահագործի։ Առողջարանային զբոսաշրջության լավագույն կենտրոն ենք փորձում դառնալ։ Եվ ճամբարային, շատ կարևոր, որտեղ լավ ավանդույթներ ունենք, մասնավորապես Արտեկ ճամբարը, որ համամյութենական նշանակության ճամբար է։ Այո։ Պան Աբովյան, ես ուզում եմ նաև ուշադրություն դարձնենք այն փաստի վրա, որ համացանցում պաշտոնական կայքերում պետական նաև մասշտաբով ներկայացվեց, որ անգամ իտալացի ճարտարապետներ են եղել քննարկել տեղացի ճարտարապետների հետ։ Հիմա էլ զուգահեռ աշխատում ենք իտալացի եւ հայազգի ուղղակի մոսկվայ բնակ ճարտարապետը նաև ներգրաված, շատ լավ մասնագետներ, աշխատում ենք նաև ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանի հետ։ Մի խոսքով ծրագիրը մեծ է, բնականաբար մասնագետների ներգրավվածությունը տարբեր տեղերից իսկ շատ գովելի է, հատկապես ունենք եվրոպացի մասնագետ, որը գիտենք Եվրոպան զբոսաշրջության առումով հազարավոր քայլեր առաջ է, հա, այսինքն նրանք էլ կառաջարկեն էլ ավելի հետաքրքիր լուծումներ, այն ինչ որ մենք նախատեսել ենք, դրանք ավելացնեն, կհղկեն, կմշակեն, եւ մեր համատեղ աշխատանքի արդյունքը, ես կարծում եմ, եզակին կլինի հանրապետությունում, ու իրագործվել դեպքում համոզված եմ, որ քաղաքի նոր կյանք, նոր շունչ երկրորդ զարթոնք է բերելու։ Այո։ Ինչպես ասում են, ճարտարապետությունը, կարելի ասել, այն կոսմետիկ աշխատանքներն են, հարգելի բարեկամներ, ինչը այսօր շատ տարածված է բժշկության մեջ, նույն կոսմետիկ աշխատանքները նաև կատարվի հենց քաղաքի համար։ Այսինքն ստացվում է, որ ճարտարապետները քաղաքաշինական ոլորտում նույն վիրաբույժներն են, այո, եւ պետք է իհարկե նորից վաղեմի այն հին ժամանակ վերափարքը նորից վերականգնվի հենց քաղաք Վանաձորի համար, նորանունով եւ նոր այսպես տուրիստական կենտրոն դարձնելու համար։ Շնորհակալություն եք հայտնում ձեզ այդ գործի համար նաև։ Ձեզ է շնորհակալություն, բայց ավելացնեմ, որ շեշտտներով իհարկե քաղաքի տնտեսական զարգացումը տուրիզմի վրա, բայց մենք նաև պատ չենք թողնում քաղաքի արդյունաբերական զարգացման հեռանկարը, այս պահին տեղեկացնեմ, որ պարսկական իրանցի ներդրող Հուսեին Յաղուբպուրը մեծ ներդրում է կատարելու, Վանաձորում պետք է կառուցվի երկու գործարան արդյունաբերական նշանակության եւ նաեւ պլանավորում է գյուղ վերամշակման կոմբինատ։ Այսինքն մյուսին զուգահեռ նաեւ պետք է լինի արդյունաբերությունը, որ շատ կարեւոր է, եւ առանց դրա քաղաքի տնտեսություն չեմ պատկերացնում, որ կարող է ակտիվ լինել։ Շատ լավ։ Իսկ երբ է եղել մեկնարկը ծրագրի, երբ են սկսել քննարկումները եւ երբ այսքան ժամանակ է, որ արդեն ծրագիրը կլսել։ Տուրիզմի զարգացման ծրագիրը վարչապետի այցից հետո արդեն նաեւ ներգրավեցինք մեր օտարերկրյա
մասնակիցներին, գոլեկաներին, իսկ ծրագրի մշակումը մենք երբ որ նախորդ տարի քաղաքի զարգացման հնգամյա ծրագիրն ենք մշակում, այս բոլոր հանգույցները այնտեղ ներառված են, այսինքն կարելի ասել 2016-ի վերջից, երբ որ ընտրությունից հետո նոր թիմ իշխանություն ձևավորվեց, այդ ժամանակից սկսած զբաղվել ենք արդեն։ Երբ արդեն առարկայական քայլեր կլինեն, հիմա ինչի եք սպասում ծրագրի մեկնարկին։ Ծրագրի մեկնարկին սպասում ենք վարչապետի այցի հետ կապված, այո, քաղաքի տոնի հետ կապված այցին, դա ինքը շրջայցեր կունենա, դրանից հետո հստակ ժամկետները կլինեն։ Նոտայով։ Այն որ մենք հատկացված ժամանակատվածն մոտենում է իրավարտին, արդյունքում իհարկե Վանաձորի օրն է։ Եվ մեր սիրելի քաղաքը նոր ծաղկման փուլում հուսանք ավելի մեծ ձեռքբերումներ կունենա, ինչպես արտոնաբերական առումով, ինչպես զարգացման այլ ճյուղերով, այնպես էլ հենց զբոսաշրջիկին գրավելու, որովհետև կգա, կպատմի ու կխոսի, բան գիտեք, Վանաձորում ինչ լավ տեղեր կան։ Ձեր շնորհավորանքը ձեր ասելիքը լորեցիներին ու վանաձորցիներին։ Նախ ուզում եմ շնորհավորել իմ կոլեգաներին ճարտարապետության միջազգային օրվա կապակցությամբ։ Ցանկանում եմ նշել, որ մեր աշխատանքը շատ կարևոր է ոչ միայն մեր երկրի, ընդհանրապես ցանկացած երկրի տնտեսության, ցանկացած երկրի զարգացման գործում։ Գիտեք, որ ցանկացած ներդրում, ցանկացած նոր գործ, ամեն ինչ սկսվում է հենց շենքի շինարարությունից, հետեւաբար իր շինարարությունը սկսվում է նախագծից, ճարտարապետի աշխատանքից։ Շատ կարևոր պատասխանատու մասնագիտություն է։ Այդ իսկ պատճառով հորդորում եմ ոլորտ ընտրող ուսանողներին, ովքեր պետք է ապագայում իրենց տեսնում են ճարտարապետության ոլորտում, հստակ իրենց ուրույն տեղը հասկանան, իրենց, որտեղ ճարտարապետությունը ունի բազմաթիվ ոճեր, ուղղություններ եւ այլը, եւ շատ մեծ պատասխանատվությամբ վերաբերվեն իրենց աշխատանքին, քանի որ ինչպես ասում են, բժիշկ եւ ճարտարապետը իրանք չունեն սխալվելու։ Եվ մաղթում եմ բոլոր կոլեգաներիս բարօրություն, աշխատանքային նոր բարձունքներ եւ անձնական կյանքում բազմ հաջողություններ։ Եվ վերջում մի հումորային հարց, ճիշտ է, որ հայկական Հնադարյան ասույթը եկել է հենց ճարտարապետների մասին, նրանց շուրջ է ձևավորվել, որ հայ ճարտարապետը պետք է տուն կառուցի, ծածկի եւ որդի ունենա։ Հավանաբար, որովհետեւ մենք մեզ հրճակել ենք եւ այդպես էլ կանք շինարար ազգ։ Եվ բնականաբար ամեն մեկս, ես ուզում եմ նաև տանշեմ, ցանկացած մարդ թեկուզ իր բնականը վերանորոգելուց ինքը որոշումներ արդեն գույները ընտրում է եւ ամեն ինչը, կահույքը, այսինքն յուրաքանչյուր մեր մեջ որոշակի չափով ճարտարապետ ենք։ Գեցեն հայ երկրի հայ շինարար ճարտարապետները։ Շնորհակալություն, որ այսօր այստեղ եք, ձեզ մաղթում ենք բարի աշխատանքային շաբաթ։ Շնորհակալություն։ Իսկ մենք էլ շարունակենք եւ կառուցենք մեր եթերը, հարգելի բարեկամներ, գնանք առաջ եւ տեսնենք, թե ինչ են առաջարկում հենց մեր ռեժիսորները։ Մենք արդեն հասցրեցինք իմանալ, որ այսօր ճարտարապետության օրն է եւ հայկական ճարտարապետությունն էլ մշտապես աչքի է ընկել իր նոր իր արժեքներով, ինչպես հին, այնպես էլ նոր մոտեցումներով հանդերձ։ Ու պատմում եմ, որ հայկական ճարտարապետության հիմքում նաեւ եվրոպական նշույլներ կան եւ մեր հայ ճարտարապետները նաեւ եվրոպական արժեքների կառուցման գործում են զգալի դեր ու նշանակություն ունեցել։ Հայկականների իր հերթին ազդեցություն է կրել հենց այլ երկրների ճարտարապետությունից։ Ինչպես մեր թվարկությունից առաջ 3-րդ դարում հայկական հելենիզմի շրջանում հին Հունաստանի ճարտարապետությունից լավագույն օրինակն է հունարոմեական պերիպտեր տիպի գառնեի տաճարն է, որը առաջին դարի տաճար է։ Հայկական ճարտարապետության հուշարձաններից ու կարևորագույն արժեքներից է Զվարթնոցը, Գեղարդավանքը, Հաղպատը, նաև Սանահինը եւ Նորավանքը, որոնք ընդգրկվել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի կարևորագույն պատմամշակութային արժեքների ցանկում։ Պատմամշակութային արժեքների ցանկում մեր մարզը եւս, ինչպես նկատեցինք, ընդգրկված է, եւ հենց Հաղպատն ու Սանահինը այս արժեքների թվում են։
Հաղպատավանքը Հայաստանի խոշորագույն ու նշանավոր վանքերից է եւ հարյուրավոր ու հազարավոր զբոսաշրջիկների է այն ընդունում ամեն տարի եւ հետաքրքրությունն ավելի է մեծանում, որովհետեւ ինչպես արդեն նշեցինք, ամբողջ աշխարհին է հայտնի եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի արժեքների ցանկումը։ Միջնադարի հայ ճարտարապետության առանձնահատուկ գծերով ու գեղատեսիլության ներդրությամբ ու հավաքածուական ճարտարապետության նշույլներով այն առանձնանում, որովհետև այն շրջապատված է Սուրբ Նշանով, Սուրբ Գրիգոր, Սուրբ Աստվածածին եկեղեցիներով, նաև գավթով, խաչքարերով, զանգակատնով, սեղանատնով, մի խոսքով հաղպատը գեղատեսիլ է նաև իր նորագույն մոտեցումներով, որը դեռևս ճարտարապետության զգալի ծրագրի արդյունքն է եղել։ Այո, հպարտանալու մեծ արժեքներ ունենք մենք Հայաստանում, որովհետև լինելով այսքան փոքր պետություն քարտեզի վրա այսպես հազիվ նշмарվող, բայց ունենալ արդեն մեծ թվով պատմամշակութային արժեքներ, որոնք հենց ՅՈՒՆԵՍԿՕ-ի պաշտպանության տակ են գտնվում, դա ինձ թվում է հենց հպարտանալու առիթ է տալիս, դա խոսում է նրա մասին, որ մենք ունենք հարուստ ժառանգություն, բայց պետք է նաև կարողանանք պահենք այդ ժառանգությունը եւ ավելի այսպես տեսանելի ձևով հնամցնենք ողջ աշխարհին։ Ինչ արժեքներ, ինչ ճարտարապետություն ու պատմամշակութային նոր ձեռքբերումներ ու պարզապես հնին մնայուն արժեքների մասին պետք է մենք խոսենք։ Առաջարկող տեսանյութում Լորին, ճարտարապետության էջում, հենց հիմա։ Ինչպես ասում են, Հայաստանը թանգարան է, բայց երկնքի տակ, իսկ Լորին այդ թանգարանի ամենաուշագրավ ու հարուստ սրահներից մեկը։ Լոռու տարածքում մարդու մշակութային գործնեության հետքերը գալիս են Վաղանցյալից։ Այդ մասին են վկայում պեղումների արդյունքում հայտնաբերված մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակին վերաբերող մշակութային արժեքավոր հուշարձանները։ Լոռվա տարածքում շինարական կյանքը վերել կապրեց հատկապես Բագրատունիների Կյուրիկյան ճյուղի թագավորության ժամանակ։ Այդ ընթացքում ընդլայնվում են Հաղպատի Սանահինի վանքերը, հիմնադրվում են նորերը, Քոբայրը, Հորոմայրը, Խորակերտը։ Աղթալայի վանական համալիրը հիմնադրվել է 10-րդ դարում։ Հուշարձանախմբում ներդաշնակ միահյուսվել են հայկական, վրացական, բյուզանդական ճարտարապետության տարրերը։ Սանահինի վանքը գտնվում է Դեպետ գյուղի աճափին, Լոռու կանաչազար տանկյուններից մեկում։ Ճարտարապետական այս բարդ համակառույցը բաղկացած է մի քանի եկեղեցիներից՝ գրադարանամատենադարանից, դպրանոցից։ Համալիրնի սկզբանե եղել է ճարտարապետների հմուտ հնարքը։ Հաղպատի վանքը հիմնադրվել է 10-րդ դարի 2-րդ կեսին։ Վանքը նախկինում ծառայել է որպես կրթական օջախ, հաղպատավանքում կրոնավորել է Սայաթ Նովան, Թամանյան, Թուրամանյան, Իսրայելյան, Մազմանյան, Մարկարյան, Մոմիկ, մեծանուն ճարտարապետներ, որոնց աշխատանքներում միաձուլվում են ֆունկցիոնալ հստակությունը, արտահայտչականությունն ու պարզությունը, կոմպոզիցիոն բազմազանությունը, գեղարվեստական հարստությունն ու բարձր ճաշակը, եւ ահա հենց նրանցից ենք ստացել ճարտարապետական հարուստ ժառանգությունը։ Հարգելի հեռուստատեսողներ, բարելիս ենք ասում, եթե նոր եք միացել մեր ընթացքին, սա Ֆորտունա մարզային հեռուստաընկերության բացսենյակ հաղորդումն է։ Յուրաքանչյուր առավոտ ժամը 9:15-ից կարող եք հետևել մարզային եթերում բացսենյակին ու բացելով բացսենյակի դռները ձեր հեռուստացույցների միջոցով կարող եք անպայման մասնակից լինել ուրախ ու բարձր տրամադրության։ Ես ուզում եմ նաև տեղեկացնել, որ մեր հաղորդումները մարզայինի յուրաքանչյուր հաղորդում տեղ է գտնում իր պաշտոնական էջում։ Ես կարող եք հետևել օնլայն դիտույթում նաև www.fortunatv.am և Fortuna Make TV-ի սայլ մեր YouTube-յան հարթակն է։ Ես կարող եք մեր հաղորդումներին արձագանքել նաև Facebook-յան մեր էջում։ Այնպես որ գտեք Fortuna մարզայինը ամենուր և հետևեք անպայման, հետևեք նաև բաց սենյակին ու բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր շտապում են հիմա աշխատանքի։ Շտապեք, որ չշանեք, հետո գնայեք YouTube, Mutual, համացանց։ Իսկ այսօր նաև ոչ աշխատանքային օրը շատ պետություններ, որովհետև կան հետաքրքիր տոններ, կապված նրանց հետ։ Այո, օրինակ, այո, չեն շտապում աշխատանքի, դրանցից մեկը հենց Հնդկաստանի, այսպես Հնդկաստանում տոնում են Գանդի ջայնթի ծննդյան օրը, հոգևոր առաջնորդի, որը նաև համարվում է նրանց անկախության օրը, որովհետև հենց Գանդի այսպես ուսմունքի գաղափարախոսության փիլիսոփայության օրը նաև համարվում է հնդկական այդպես շարժման մեծ օրը, եւ բայց որը այդքան էլ հարմար չի մտածում, որ հենց այդպես է, հենց իր կենտրոնության օրոք, եւ ինչ ով էր, հա, Մահանդա Գանդին, հարգելի բարեկամներ, Մահանդաս Կամարչատ Գանդին ծնվել է 1869 թվականին Հնդկաստանում, ընտանիքում ուներ 4 երեխա, եւ նա հանդիսանում է դրանցից մեկը, հարգելի բարեկամներ, նա փոքր հասակում շատ այսպես ամաչկոտ երեխա եղել, չի ցանկացել շփվել ավելի շատ իր ընկերների հետ, իր հասակակիցների հետ, մտածել է, որ նրանք կծաղրեն, ավելի շատ նա
այսպես գնացել է դասից եւ դասից հետո միանգամից վերադարձել է տուն եւ նրա ընկերները հիմնականում ասում են, որ համարվում են գերերը եւ նրա նոթերը, նրա հիշողությունները, տետրերը, գրիչները, այո, մեկ ուսացած մարդ է եղել, բայց ինչ իմանաս, որ վերջում պետք է դառնա հենց այն մարդը, ովը պետք է լինի կանգնած լինի հենց Հնդկաստանի այսպես արժեքների արմատներում, հա։ Եվ բուն Հնդկաստանում նրա այսպես ուսմունքը համարեցին Գանդիի կյանքի օրոք, նրան ուսմունքը համարում են Գանդիզմ, եւ դա սոցիալական քաղաքական կրոնափիլիսոփական ուսմունք է, որը դարձավ Հնդկաստանի ազգային ազատագրական շարժման գաղափարախոսություններից մեկը, բայց ինքը ինչպես եւ ասացի Գանդին դրա հետ այդքան էլ այդ տերմինի հետ ոչ թե ուսմունքի, այո, չեն ընդ. Այսօր խմբավար, մանկավար ու ժողովրդական արտիստ Թաթուլ Լաթունյանի ծննդյան տարեդարձն է։ Թաթուլ Լաթունյանի շնորհիվ նորից նոր մոտեցումներով դարձյալ ներկայացվեցին Կոմիտասի Գարուն, Կալի Երկը, Սոնայար, Լոլո, Անձրև եկավ եւ մի շարք այլ երաժշտական կատարումներ։ Երկի բարի անսամբլի համար Ալթունյանի մշակած ստեղծագործությունները աչքի են ընկնում բեմական ինքնատիպ ոճային մոտեցումներով, հիշարժան են Կոմիտասի, Սպիրիդոն Մելիքյանի եւ իր ձայնագրած ժողովրդական երգերը, որոնք նույնն են եղել ինչպես անցյալում, այնպես էլ հիմա եւ կփոխանցվեն բնականաբար նաեւ մեր սերունդների։ Նշենք նաեւ, որ այսօր նաեւ ուշ չգործադրելու միջազգային օրն է, եւ ուշ պետք է չգործադրել ցանկացած մոտեցման համար, պետք է գոնե հրահրել, ներկայացնել, բայց եթե ուշ չգործադրենք, եթե ավելի ու լուրջ, պետք է պարզապես գնահատենք մեր դիմացինի կարողությունները, հնարավորությունները եւ եթե չբռնանան նրա կարծիքի ու ցանկությունների վրա։ Այո, ասում ենք շնորհակալություն նաև ձեզ, հարգելի հեռուստադիտող, որ այս ժամ ու կեսը, այսպես ասած, մեր հետ անցկացրեցիք, մասնավորապես Բալսենյակի հետ, մենք էլ ուրախ ենք, որ նորից ձեզ ողջունելու ենք ամեն առավոտ եւ ասելու ենք բարի լույս։ Այսքան էինք պատրաստել ձեզ համար, հուսով ենք ինչ-որ չափով կարողացանք թե օգտակար, թե հետաքրքիր ինֆորմացիա հաղորդել ձեզ, իսկ մենք գնանք մեր գործերով եւ տեսնենք, թե ինչ կարող ենք այսպես անել այսօր։ Այո, սուրճը կվերջացնենք։ Իսկ այսքանը ասում ենք հաջողություն եւ մաղթում ենք ձեզ հաճելի օր։ Այո։ Մնացեք Մարզայինի հետ, որովհետեւ Մարզայինի եթերում հետաքրքիր բնականաբար արխիվումը, մենք ներկայացնում ենք հետաքրքրաշարժ ֆիլմեր, ներկայացնում ենք բազմաբնույթ հաղորդումներ, որոնք անպայման կլցնեն ձեր դրական օրը։ Կհանդիպենք եթերում, մնացեք լավ եւ հաճախ շփվեցեք, հաջողություն։ Հաջողություն։